Այս ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ծառայության տնօրենի գլխավոր խորհրդական երկրաբանական գիտությունների թեկնածու Հրաչյա Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Պետրոսյան, մեկ շաբաթում ունեցան երկու Հայաստանի համար թերևս հզոր երկրաշարժ, հա, հաշվի առնելով, որ տևական ժամանակ մենք երկրաշարժներ չէինք ունենում, ամեն դեպքում զգային երկրաշարժներ տեղի չէին ունենում, այդ իսկ պատճառով նշեցի հզոր։ Պարոն Պետրոսյան, ինչով էր պայմանավորված այս երկրաշարժը եւ ինչ կապ ուներ նախքին, հա, շորժայում մի քանի օր առաջ տեղ ունեցած երկրաշարժը եւ արդեն Երևանում տեղ ունեցած երկրաշարժը։ Նախ ես ասեմ, որ երկրաշարժերը հզոր չէին, ոչ Շորժայինը, ոչ Նուբարաշենի, ըստ Հայաստանի Հանրապետության սեյսմիկ պաշտպանության մասին օրենքի ուժեղ են համարվում 5.5 եւ ավելի մագնիտուդ ըստ Ռիխտերի սանդղակի ունեցող երկրաշարժը։ Սրանք երկուսն էլ 4 ու 7 մագնիտուդ ունեին, միջին ուժի երկրաշարժեր էին, հզոր չէին, իհարկե ոչ էլ ուժեղ էին։ Ինչով են իրար հետ կապված, անմիջական կապ չկա։ Բանն այն է, որ վերջին օրերին նկատվում է սեյսմիկ ռեժիմի ակտիվացում, որը որ բնական երևույթ է, քանի որ պարբերաբար տեղ է ունենում սեյսմիկ ռեժիմի ակտիվացում եւ թուլացում, եւ երկու երկրաշարժերն էլ թե Շորժայի փետրվարի 5-ի, թե Նուբարաշենի փետրվարի 13-ի, դրանք միևնույն ակտիվացման արտահայտություն ունեն։ Բայց մեկը մյուս հետ անմիջական կապ չունի, որովհետեւ Շորժայի երկրաշարժը հարում էր Փամբակ Սևանի ակտիվ խզվածքի գոտուն, իսկ Նուբարաշենի երկրաշարժը Երևանի խորքային ակտիվ բեկվածքի գոտուն։ Դրանք զուգահեռ տեղակայված միմյանց հետ չխաչվող խորքային բեկվածք։ Պարոն Պետրոսյան, ինչով է պայմանավորված ընդերքի ակտիվությունը։ Ընդերքը եւ երկրագունդը ընդհանրապես շատ դինամիկ փոփոխվող օրգանիզմ է, կառուցվածք է, և անընդհատ երկրի ներքում տեղի են ունենում քիմիական, ֆիզիկական, մեխանիկական տարբեր պրոցեսներ, ընդերքի ջերմաստիճանի և ճնշման բարձրացումներ, իջեցումներ, դա արտահայտվում է սեյսմիկ ռեժիմի պարբերական ուժեղացմամբ կամ թուլացմամբ։ Մեկ այլ տարածքներում, այլ երկրներում կարող են լինել, ասենք, հրաբուխի ժայթքումներ, մի ուրիշ տեղ այլ երկրաբանական բնական երևույթներ, մեզ մոտ դա արտահայտվում է երկրաշարժի տեսքով։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ, որ պատմության մեջ ամենաուժեղ երկրաշարժի ընթացքում, ամենաուժեղ երկրաշարժի ժամանակ երկրագնդի վրա գրանցված արտաբերվում է, դուրս է գալիս կուտակված էներգիայի մինչև 1%-ը։ Պատկերացրեք, ինչ ուժեր են գործում երկրագնդի ներսում, երկրի ներքում, որ ամենաուժեղ երկրաշարժը ընդամենը 1%-ի էներգիան է արտահայտվում, ասենք թեյնիկը երում է, ջուրը երում է, մի փոքր կափարի չբացում ես, մի քիչ դուրս է գալիս, հանգստանում է, բնականա կափարի չթույլ են թողնում, որպեսզի պատին տեղի չունենա։ Այ նման երևույթ է իրենից ներկայացնում երկրագունդը։ Պարոն Պետրոսյան, ես գիտեմ, որ արտակարգ իրավիճակների նախարարությունում մի ամբողջ վարչություն է աշխատում, հա, սեյսմիկ պաշտպանության անվտանգության ուղղված, եւ բավականին ակտիվ են այդ աշխատանքները իրականացվում։ Հարցս հետեւյալն է, պարոն Պետրոսյան, մենք ունենք զգայուն սարքեր, որոնց շնորհիվ մենք կարող ենք վերլուծել մոտալուտ երկրաշարժի վտանգները, քանի որ հենց կանխագուշակել բնականաբար անհնար է, այնուամենայնիվ գոնե վերլուծել։ Սեյսմիկ պաշտպանության ծառայությունը ունի սեյսմիկ մոնիտորինգի ազգային բազմապարամետրային դիտացանց, մոտ 160 դիտակայան ունենք, որոնք տեղակայված են Հայաստանի Հանրապետության տարածքում և Արցախի Հանրապետության տարածքում։ Դրանք շուրջօրյա գրանցում են տարբեր պարամետրեր՝ ֆիզիկական, քիմիական, հիդրոէներգաբանական և իհարկե սեյսմիկ տատանումները, որոնք տեղի են ունենում անընդհատ
եւ մեծ քանակությամբ։ Պարզապես դրանք այնքան թույլ են, որ բնակչությունը չի զգում, իսկ սարքերը զգում են։ Օրինակ, ամսի 13-ի երկրաշարժից հետո գրանցվել է 110 հետ ցնցում, որոնցից եւ ոչ մեկը բնակչությունը չի զգացել։ 13-ի երկրաշարժը գրանցվել է։ 13-ի երկրաշարժից առաջ, շորժայի երկրաշարժից առաջ եւ հետո սեյսմիկ պաշտպանությունը ԱԵՆ-ի կայքում տեղադրեց մի հաղորդում, որ սեյսմիկ ռեժիմն ակտիվացել է եւ սպասվում են միջին ուժի եւ թույլ սեյսմիկ ցնցումներ։ Այ շորժայի երկրաշարժը, ինչպես եւ Նուբարաշենի երկրաշարժը հենց միջին ուժի սեյսմիկ ցնցումներ են, ել չեմ ասում թույլ ցնցումների մասին, որոնք որ նոր ասացի միայն վերջի երկրաշարժից հետո 110-ն են։ Մոտավորապես այդքան էլ եղել է, 100-ից ավելի եղել է շորժայի երկրաշարժից հետո։ Պարոն Պետրոսյան, իսկ մոտալուտ միջին ուժի երկրաշարժներ այս պահին վերլուծությունների ընթացքում հնարավոր համարում եք, թե հնարավոր համարում ենք միջին ուժի եւ թույլ ցնցումների էլի շարունակությունը, որովհետեւ սեյսմիկ ռեժիմը ակտիվ է եւ շարունակվում է այդ ակտիվությունը, բայց այսօրվա դրությամբ մեր մոնիտորինգային տվյալների վերլուծությունը ցույց է տալիս, որ որևէ ուժեղ երկրաշարժ մենք չենք սպասում։ Միջին ուժի նկատի ունեք այնպիսի երկրաշարժ, որ օրինակ մենք ունեցանք փետրվարի 13-ին։ Եվ 13-ին եւ 5-ին։ Այո։ Իսկ տեղանքը հնարավոր կարելի է կողմնորոշել, թե որտեղ մոտավորապես կլինի էպիկենտրոնը։ Դժվար է ասել, որովհետև Հայաստանի Հանրապետության տարածքում 1.5 տասնյակ ակտիվ սեյսմացին երկրաբանական խզվածքներ են քարտեզագրված, դրանց մասին մենք գիտենք, երկրաբանները, սեյսմաբանները գիտեն, եւ դրանցից մեկը ակտիվացավ հենց շորժայի երկրաշարժի տեսքով, մյուսը Նուբարաշենի։ Ասել թե որ խզվածքում հավանականություններ կան, մեկը մի քիչ ավելի շատ, մյուսը մի քիչ ավելի քիչ, դա հաշվարկված է, որ այսինչ խզվածքը այսքան տարվա ընթացքում հավանականություն ունի այսքան տոկոս, որ լինի այսինչ ուժի երկրաշարժ, նման հաշվարկներ կան, մենք ունենք ծառայությունում, բայց այսօր խոսել, թվարկել այդ խզվածները, տոկոսները, տարիները երևի հետաքրքիր չէ։ Երևանում սպասվում են։ Երևանում չկա սեյսմիկ օջախ։ Երևանի ամենամոտ սեյսմիկ օջախը դա Փարաքարի սեյսմիկ օջախն է, եւ Երևանի խորքային ակտիվ խզվածքն է, որի մասին նոր ասացի։ Հաջորդ խզվածքը Երևանին մոտիկ, դա Գառնի ակտիվ խզվածքն է, որը որ ավելի ուժեղ է, նկատույնում ավելի բարձր սեյսմիկ պոտենցիալ ունի Գառնի ակտիվ խզվածքը։ Պարոն Պետրոսյան, այնուամենայնիվ այնպիսի երկրաշարժ, ինչպիսի ունեցանք 1988 թվականի նման ավելի երկրաշարժի վտանգներ, այս պահին չեն կանխատեսվում, կարո՞ղ ենք տեսնում։ Նման վտանգ չենք տեսնում, տվյալները ցույց չեն տալիս, որովհետև սպիտակի երկրաշարժից առաջ մոտ 30 նախանշան է եղել ամենատարբեր պարամետրերով, ցավոք սրտի երկրաշարժը չի կանխատեսվել, այն ժամանակ դեռ սեյսմիկ ծառայությունն էլ չի եղել, սեյսմիկ ծառայությունը ստեղծվեց սպիտակի երկրաշարժից 2.5 տարի անց, հաշվի առնելով հենց սպիտակի երկրաշարժի դասերը։ Եվ հետագայում մենք ուսումնասիրեցինք երկրաշարժը ամբողջությամբ, այդ թվում եւ վերհանեցինք նախանշանները, որոնք գրանցվել էին տարբեր գերատեսչություններին պատկանող սեյսմիկ տարբեր պարամետրեր չափող սեյսմիկ սարքերով, եւ 29-30 հստակ նախանշան արդեն ունենք սպիտակի երկրաշարժի անձնագրում, այսպես ասենք։ Պարոն Պետրոսյան, այսօր նման պատկեր չկա։ Պարոն Պետրոսյան, նախանշանները ունենալով հնարավոր է կանխել երկրաշարժի վտանգը։ Կանխել չէ, որովհետեւ սա բնական process-ը, բնական երևույթ է, այն գոյանում է։ Գոնե մեղմացնել հետևանքները։ Այ, հիմա կասեմ, այն գոյանում է մեծ խորությունների վրա, մեր տարածքը, Կովկասի տարածքը,
Հայաստան, Վրաստան եւ մեր երկրների 4 երկրների տարածքը համարվում է ցածր փոքր խորության երկրաշարժերի տարածք։ 10 կիլոմետր, 5 կիլոմետր, 15 կիլոմետր դա համարվում է փոքր։ Իսկ Ասիայում կա օջախ, որը գտնվում է 710 կիլոմետր խորության վրա։ 710 Դե պատկերացեք, կանխելու մասին խոսք չկա, ուսումնասիրելը շատ բարդ է այդ խորությունների վրա, որովհետև բոլոր ուսումնասիրությունները դիստանցիոն են, դու չես կարա դնես քանոնով չափես, նրանք դիստանցիոն ուսումնասիրություններ են, նրանք ստեղծում են դաշտեր, դու դաշտերը ուսումնասիրում ես, փորձում ես այդ դաշտերի պահվածքով, անումալ կամ ֆոնային դրսևորումներով ուսումնասիրել, հասկանալ այնտեղ ինչ է կատարում։ Հենց նաև սրանով է պայմանավորված, որ երկրաշարժերի կանխատեսումը որպես գիտական խնդիր դեռ լուծում չունի։ Պարոն Պետրոսյան, փետրվարի 13-ին տեղի ունեցած երկրաշարժը միջին, հա, ուժգնության, ինչպես դուք նշեցիք, զուգորդվեց դղրդյունով, որը որ հանրության շրջանում մեծ անհանգստություն առաջացրեց, դա ի՞նչ դղրդյուն է։ Ինչ է նշանակում երկրաշարժ։ Երկրի շարժ, երկրի ընդերքում, երկրակեղևում գտնվող խոշոր զանգվածների, մեծ զանգված ունեցող ապարների շարժ մեկը մյուսի նկատմամբ։ Բնականաբար որ դա ուղեկցում է որոշակի ձայնով եւ այդ ձայնը լսվում է գրեթե բոլոր միջին ուժի եւ ուժեղ երկրաշարժերի ժամանակ, բայց մարդիկ, քանի որ խոճապի են մատնվում եւ վախեցած են լինում, այդ ձայնը առավել ձայնը ասում են, որ գիտեք ինչ, այնպեսի ձայն է, կա կարծես հրաբուխ պայթեց, կարծես միջուկային ռում պայթեց, դա այդպես չի։ Այն թույլ սենց դղրդյուն ա գալի, ռուսական, ռուսերեն բարկա գուլ, սովորաբար այդ գուլն ա գալի, ինքը ոնց որ ասումա, որ այնտեղ շարժա կատարում, բայց մարդիկ չափազանցնում են այդ գուլը, բացի դրանից չափազանցնում են երկրաշարժի տևողությունը։ Ես օրինակ տանն էի, զգացի երկրաշարժը շատ հստակ, տիկնոջս էլ ասեցի, որ զգում ես, չէ, երկրաշարժա, մի 4-5 վայրկյան տևեց, 4-5 վայրկյան, մի անգամ 4-5 վայրկյան, հետո լսեցինք, որ ռոպեներ տևեց, բան, հասկանում եք, այդ տենց է, բացի դրանից, օրինակ ես հստակ զգացի, որ հորիզոնական շարժումներ էին, հորիզոնական, բայց հեռուստացույցով տեղեկանում ենք, որ ուղղահայաց շարժումներ են, հասկանում եք, մարդիկ արդեն այդ բաները, չափերը խախտվում են, թե ժամանակի այսքան վայրկյաններ, թե ձայնը այսքան ուժեղեր, այդպես։ Դե պատահական չէր, որ պարոն Պետրոսյան զրույցի սկզբում նշեցի հզոր երկրաշարժ, հաշվի առնելով, որ մեր հանրությունը ցնցվեց, 1980 թվականի ավերիչ երկրաշարժից հետո առաջին դեպքն էր, չէ, երբ մենք ունեցանք նման միջին ուժգնության երկրաշարժ։ 1988 թվի սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո մենք ունեցել ենք 1992 թվականի դեկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության Մարտունի շրջկենտրոնից ոչ հեռու երկրաշարժ, որի մագնիտուդը 5.0 էր ըստ Ռիխտերի սանդղակի, սպիտակենը 7.0, սա 5.0, կամ եթե բալերով 7-ը բալ, սպիտակից հետո դա է եղել ամենաուժեղ ցնցումը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության տարածքներում։ Դե 5.0, 4.7 բավականին մոտ է։ Պարոն Պետրոսյան, հաշվի առնելով, որ մենք ապրում ենք սեյսմոակտիվ գոտում, քանի բալ երկրաշարժի կարող է դիմակայել Հայաստանի Հանրապետությունը եւ առհասարակ ինչ վիճակում է ՀՀ-ի բնակֆոնդը։ Խորհրդային Միության տարիներին Հայաստանի Հանրապետության սեյսմիկ վտանգի մակարդակը հաշված էր հիմնականում 7 բալ, մի փոքր տեղ էլ նաև 8 բալ։ Կոնկրետ Երևան քաղաքի սեյսմիկ վտանգի մակարդակը հաշվարկված էր 7 բալ, դեպի կենտրոնից դեպի հարավ արևելք, այդ տեցի, տեց կոչվող այդ թաղամասում մի փոքր տեղ 8 բալ էր, և մի փոքր ավելի քիչ տեղ 9 բալ էր,
որովհետև այնտեղ գրունտները, ասենք կավային խոնավ գրունտներ են, բայց հիմնականում Երևանը հաշվարկված էր 7 բալ։ Սպիտակ երկրաշարժը ցույց տվեց, որ 2 բալով Հայաստանի Հանրապետության տարածքի սեյսմիկ վտանգը նվազ են հաշվարկել։ Ինչ-ինչ պատճառներով, մասնագիտական, քաղաքական, բայց ցածր էր։ 91 թվականից հետո սկսեցինք կազմել արդեն մեր ազգային սեյսմիկ նորմերը, սեյսմական շինարարության նորմերը։ Անցյալ տարվա դեկտեմբերին քաղաքաշինական կոմիտեի նախագահ, այն ժամանակ նախագահի տեղակալ պարոն Ղուլարյանը հաստատեց նոր սեյսմիկ նորմերը Հայաստանի տարածքում և որպես հավելված դրվեց երկարաժամկետ սեյսմիկ վտանգի գնահատման նոր քարտեզ և նաև ցանկ բնակավայրերի 2000 և ավելի բնակիչ ունեցող բնակավայրերի Հայաստանի Հանրապետության այդ բնակավայրերը, որ սեյսմիկ գոտում են գտնվում, այսինքն ամեն մեկի առավելագույն սեյսմիկ պոտենցիալը այնտեղ նշված է։ Դա շատ կարևոր փաստաթուղթ է, ես նկատել եմ ինքը նորմերը, դա հաստատված է քաղաքաշինության կոմիտեի ղեկավարի կողմից, դրանք մեր նոր նորմերն են ըստ վերլուծությունների բնականաբար։ Հա, եւ ես ուզում եի ավելացնել, որ այսօր Երևան քաղաքի տարածքը ամբողջությամբ հաշվարկված է որպես 9 բալ ուժգնություն, այսինքն ցանկացած կառույց Երևան քաղաքի տարածքում պետք է հաշվարկված լինի, որ դիմակայի 9 բալ ուժգնությամբ երկրաշարժի, համեմատեք սովետական տարիների 7 բալի հետ։ Այսօրվա մեր նորակառույցները հաշվարկված են այդ չափանիշներով։ Նորակառույցները կառուցվում են պարտադիր ըստ նորմերի պահանջների, քաղաքաշինության կոմիտեից գործում է քաղաքաշինական տեսչություն, որը որ պարտավոր է հսկել շինարարական ամբողջ պրոցեսը նախագծում, կառուցում, հետ կառուցողական շահագործում։ Իսկ մարզերի առումով, պարոն Պետրոսյան, ունեք վերլուծություններ, թե որ մարզերն են առավել այսպես խոցելի այդ առումով։ Իհարկե, այդ քարտեզը, որի մասին ես խոսեցի, այդ քարտեզը ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքի համար է, օրինակ Գյումրի քաղաքը, ինչպես եւ Երևան քաղաքը հաշվարկված է 9 բալ սեյսմիկ ակտիվության համար։ Մի փոքր ավելի բարձր է Վանաձոր քաղաքի սեյսմիկ պոտենցիալը, քանի որ այդ տարածքում է եղել Սպիտակի երկրաշարժը եւ այդ տարածքով է անցնում հենց Սպիտակի սեյսմացին խզվածքը եւ Համբակսևանի սեյսմացին խզվածքը։ Այդպես քարտեզի ուրը ես նոր ասեցի, 2000 եւ ավելի բնակիչ ունեցող բոլոր բնակավայրերը Հայաստանի Հանրապետության, դրանց տրված են իրենց սեյսմիկ պոտենցիալը։ Շինարար այդտեղ կառուցելիս պետք է բացանի սեյսմական շինարարության նորմերը, գտնի այնտեղ անգեղակոտ գյուղը կամ Խնածախը կամ Առուճը կամ Գյումրին։ Այսինքն բացառապես տվյալ չափորոշիչներին պետք է համապատասխանի նոր ստեղծման ընթացքում։ Այո, այո, այո։ Պարոն Պետրոսյան, կուզենայի նաև ձեր խորհուրդը մեր համակարգացիներին, մեր հայրենակիցներին, ինչ անել երկրաշարժի ընթացքում, թեև արտակարգ իրավիճակների նախարարությունը կարճ ժամանակ անց, երկրաշարժից կարճ ժամանակ անց հաղորդագրություն տարածեց, ցուցումներ եղան, թե ինչ անել, որտեղ կանգնել, հա, այնուամենայնիվ գիտեք, որ հանրությունը միանգամից խուճապի է մատնվում, բարձրարտ շենքերում գտնվող անձինք միանգամից իջնում են վերելակից օգտվել, թե չօգտվել, մեքենայում կանգնել, եթե մեքենայում վարում, ինչ անել մեքենա վարելիս, կանգնել թե ոչ, հա, որոշակի խորհուրդներ խնդրում եմ մեր համակարգացիներին, որպեսզի եթե Աստված մի արած թե նման խնդրի առաջ կրկին կանգնենք, այդ խուճապն է, չէ՞, շատ ժամանակ մեծ վտանգների վերում։ Արտակարգ իրավիճակների նախարարության կայքում տեղակայված են վարկականունները, երկրաշարժից պաշտպանվելու վարկականունները։
որոնք բաժանված են 3 հատված է, ինչպես վարվել երկրաշարժից առաջ, ժամանակ եւ հետո։ Մեր նախարարության կարգախոսներից մեկն այն է, որ ով իրազեկված է, նա պաշտպանված է։ Պետք է բացել այդ կայքը եւ այնտեղ կարդալ շատ մատչելի հստակ ձևակերպած այնտեղ խորհուրդներ կան։ Ну, շատ ժամանակ չեմ ուզում խլել, ասեմ հիմնականում, որ այո, դուք ճիշտ ասացիք, նախև առաջ պետք չի մատնվել խուճապը։ Քանի որ մենք ապրում ենք սեյսմավտան գոտում, սա մեր հողն է, մեր երկիրն է, մեր հայրենիքն է, մենք այստեղ ապրել ենք եւ շարունակելու ենք ապրել։ Ինպես որ եկեք հասկանանք, որ մեր տարածքը այսպիսին է։ Կան շատ ավելի բարձր սեյսմիկ պոտենցիալ ունեցող երկրներ եւ քաղաքներ։ Մենք ամենա սեյսմավտանգը չենք։ Այնուամենայնիվ մենք գիտենք վերջին աղետալի երկրաշարժը սպիտակի մասին, մենք բոլորս գիտենք, մեր սերունդը դա տեսել է։ Ուրեմն պետք է նախապատրաստվել հնարավոր ուժեղ ցնցումին, ունենալ պայուսակ, այնտեղ ունենալ լապտեր, փոքրիկ լապտերիկ, փաստաթղթեր կամ դրանց պատճենները, արժեքավոր իրերը, գումար, որոշակի, ջուր, մինչև 3 լիտր կարելի է ունենալ, որ շատ ծանր չլինի, սնունդ եւ հնարավոր երկրաշարժի դեպքում պարզապես վերցնել այդ պայուսակը ու դուրս գալ։ Գալիս արդեն երկրաշարժի ժամանակ պետք է անպայման փակել գազի փականը, ջրի փականը եւ հոսանքազրկել բնականը, որովհետեւ եթե գազի արտահոսք լինի, մի լուցկ ու կայծից կարող է լինել պայթյուն եւ հրդեհ։ Նույնը ջրի հետ կապված, հոսանքի հետ կապված, հոսանքահարումներ, կարճ միացումներ եւ այլը։ Եթե դուք ապրում եք առաջին, երկրորդ, երրորդ հարկերում, դուրս եկեք բաց տարածք, վերցրեք ձեր պայուսակը, դուրս եկեք բաց տարածք, հնարավորինս հեռու շենքերից, հոսանքալարերից, հնարավորինս ազատ տարածք գտեք։ Դրան դրսի դուռը բնակարանի պարտադիր պետք է բացվի դեպի դուրս, որովհետև խցանվելու դեպքում գոնե կարելի է ոտքով հարված է դուռը բացել, բայց եթե դուռը ներս է բացվում, արդեն դառնում է խնդիր։ Պարոն Պետրոսյան, եթե գետինը ցնցվում է այդ ժամանակ, կանգնել թե վազել։ Եթե առաջին, երկրորդ, երրորդ հարկերում եք, դուրս եք գալիս։ Եթե փողոցում եք, եթե փողոցում եք, կանգնեք բաց տարածք։ Եթե մեքենայի մեջ եք, մեքենան կանգնացրեք, մնացեք մեքենայի մեջ, որտեղ մեքենան ինքը արդեն պաշտպանություն ունի, բացի դրանից անիվները որոշ չափով նաև այդ ամորտիզացիան անում։ Նախքան երկրաշարժը պայմանավորվեք հարազատների հետ, ընտանիքի անդամների հետ, թե որտեղ եք հանդիպելու, եւ հետեւեք պաշտոնական հաղորդագրություններին։ Վերադառնալ թե չէ, 3 օնակ եղավ պաշտոնական հաղորդագրություն, 3 արդեն կարող եմ ասել 3 չառաջոր ամսի 13-ին այնը պաշտոնապես հաղորդեց, որ կարող եք վերադառնալ։ Իհարկե դա պարտադրանք չէ, բայց քանի որ թույլանում են սեյսմիկ ցնցումները եւ հետ ցնցումները ավելի թույլ ու թույլ էին, մենք գտանք, որ արդեն կարելի է վերադառնալ։ Պարոն Պետրոսյան, եւ վերջում կարճանը դառնալ նաեւ Արցախին, Արցախում այս պահին միջին ուժգնության երկրաշարժների վտանգ կա թե ոչ։ Մենք Արցախում եւ որքանով ազդեց Արցախի վրա այս փետրվարի 13-ին տեղ ունեցած երկրաշարժը, այնտեղ որոշակի ցնցումներ եղան թե ոչ, որովհետեւ դեռևս որևէ տեղեկատվություն այդ առումով չկա։ Արցախում գործում է սեյսմիկ պաշտպանության արևելյան ծառայություն, որը որ ժամանակին ստեղծվել է Հայաստանի Հանրապետության սեյսմիկ պաշտպանության այն ժամանակ ազգային ծառայության կողմից։ Մենք մեր հաստիկների հաշվին ստեղծեցինք Արցախում սեյսմիկ պաշտպանության արևելյան ծառայություն, որը առ այսօր գործում է։ Այնտեղ էլ կան դիտակայաններ, այնտեղ էլ մարդիկ աշխատում են, կա հերթապահություն, սեյսմաբաններ,
շինարարներ, ովքեր զբաղվում են սեսմական շինարարությամբ, բնակչության հետ տարվող աշխատանքների բաժին, այն ամբողջ կոմպլեքսը, որը մենք կատարում ենք մեզ մոտ, կատարում են այո այնտեղ։ Արցախում զգացվել է երկրաշարժը, շորժայի երկրաշարժը, մի քիչ ավելի թույլ, այս Նուբարաշենի երկրաշարժը, բայց այնպես չէ, ինչպես Երևան։ Հետցնցումներ միջև երբ սպասենք հետցնցումների։ Հետցնցումները արդեն դադարում են, ավարտվում են, քչանում են, տենց ասենք, չեն ավարտվել, բայց քչանում են, եւ արդեն 110 հետցնցում ոչ ուժեղ երկրաշարժի համար դա քիչ չի, բավականին շատ է։ Բայց մյուս կողմից գիտեք, չկա չարիք առանց բարիք, այդ երկրաշարժը իր ուժի չափով, իր եղած ուժի, այո, չափով լիսկաթափվում է, երկրի կեղևում կուտակված լարվածությունը։ Որոշակի ավելի լավ է լինի մի քանի միջին ուժի երկրաշարժ, քան այդ լարվածությունը կուտակվի, հետո լինի ուժեղ երկրաշարժ։ Չէ, հենց որ դրական կողմն էլ այն է, որ երկրակեղևը այն ամենայնև լիցքաթափվում է։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Պետրոսյան, հետաքրքիր և ուշագրավ զրույցի համար, իսկ մենք շնորհակալ ենք մեր տաղավարում էր սեյսմիկ պաշտպանության ծառայության տնօրենի գլխավոր խորհրդական երկրաբանական գիտությունների թեկնածու Հրաչյա Պետրոսյանը։